ամբողջ գիշեր չեմ քնել։ Արեգը տենց է չեկավ։ Աչքս ճանապարհին էր։ Ես գիտեի, որ չեր գալու։ Ինչ որ բան ա եղել, հա՞։ Հա, էլ ա եղել, ա ու շատ վատ բան ա եղել։ Ինչ ա եղել, հիմա ինչ փորձանքի մեջ ա ընկել Արեգը։ Սեդան ա երեխուն կորցրել։ Ոնց։ Ինչի, երբ։ Երեկ Արեգն ասաց, դրա համար էի քեզ ասում, որ հանգիստող մի զանգի, ամբողջ գիշեր հիվանդանոցում ա եղել։ Աստված իմ։ Մի քանի օր շարունակ փորձել եմ փրկել երեխային, բայց ոչ մի կերպ չի հաջողվել։ Իդեպ Արեգն էլ տեղյակ չի եղել, որ Սեդան հղի էր։ Բայց ինչի համար, ինչ են թաքցրել։ Պարզ չի ինչի համար, ավելի ճիշտ ում համար։ Քրոջ մասին ա մտածել ու կարծում եմ, որ այդ քայլը նրա կողմից հասկանալի ա։ Ոչ, հասկանալի չի, Ալիկ։ Եթե մեջտեղում երեխա կա, ինչ քայլի մասին ա խոսքը, միայն երեխու մասին պետք ա մտածեին։ Չգիտեմ, էլ ա, չգիտեմ, ես արդեն ոչինչ չգիտեմ, ոչինչ չեմ հասկանում, չգիտեմ գլուխս որ պատով տամ, որ վերջնական մի հարց լուծեմ, չգիտեմ։ Իսկ հիմա ո՞նց ա Սեդան։ Դա էլ չգիտեմ, տեղեկություն չունեմ։ Միայն գիտեմ, որ Արեգը ծամեր ա տանում, այդ փաստը շատ խեղճացած էր։ Ես չեմ հասկանում, ինչի ա երեխես անընդհատ խնդիրների մեջ, ինչի մի խնդրից չպրծած մյուս խնդրի մեջ անկնում, ես չեմ հասկանում ինչի համար։ Ու այդ ամենը սկսվել ա էն օրից, երբ դուք ինձնից գաղտնի էիք պահում ամեն ինչ։ Գիտեմ, Ալիկ, ես շատ լավ գիտեմ ու գիտակցում եմ իմ սխալը, չպետք ա քեզնից ոչ մի բան թաքցնեի։ Բայց այն ու ամենայնիվ թաքցրել ես, մտածելով, որ կգա ժամանակը, կիմանամ ու այդպես բոլորին ասելով, հասանք էսօրին։ Խեղճ աղջիկ, ինչեր քաշեց մեր ձեռքը, ինչերի միջով անցավ, խեղճս տանջվում ա։ Իմ խեղճին էլ չի նստում, ես շատ եմ սիրել այդ երեխուն, շատ ու երբեք չէի ցանկանա, որ ես փորձանքի միջով անցներ։ Դե ինչ, արդեն եղած է եղած ա, ոչ մի բան ետ բերել հնարավոր չի։ Հիմա մնում ա ընդամենը մի բան հասկանանք, ինչ ենք անում, ոնց անենք, որ փորձանքներից մեզ հեռու պահենք։ Արդեն ոչինչին չեմ հավատում, ես թվում ա դա ուղղակի մեր տարբերակում անհնարին ա։ Չգիտեմ,